Բարև ձեզ, Տիկին Մինասյան, ձեր խոսքում նշեցիք, որ Շորտ լրություն։ Չեմ լսում։ Կարծում եմ մեղավորությունը չի Տիկին Մինասյան, որ չի լսվում, տեսեք, ձեր խոսքում դուք ասացիք, որ ամենաարդյունավետ աշխատող հանձնաժողովի նախագահներից եղել է Բաբկենը Թունյան, եւ նաեւ այն փանգամանքը, որ ստացվում է երրորդ անգամ ինքը առաջադրում եք կառավարի, մեկ անգամ եղել այդ հանձնաժողովի նախագահ, մյուս անգամ փոխնախագահ եղել, բայց կառավարել է, սա երրորդն է լինում։ Հիմա իմ հարցը կայանում է հետեւյալում, քանի որ արդյունավետ աշխատել է շատ Բաբկենը Թունյան, ինչով է պայմանավորված, որ հանձնաժողովի Արգելի գործընկերներ, խնդրում եմ պահպանել։ Շատ լավ։ Խնդրում եմ թույլ տալ շարունակեք։ Կարծում եմ ձերոնց ամեն հարց տալուց պարոն Կոնջորյան, որ ես սկսեմ տեղից արձագանքել, դրական ոչինչ չի լինի։ Տեսեք, ինչով է պայմանավորված, որ հանձնաժողովի կարգավորող օրենսդրական ոլորտները կարգավորող խնդրում եմ ասեք չխոսեն էլի տեղից։ Ինչով է պայմանավորված, որ զգալի հատվածը տեղաբաշխվել է այլ հանձնաժողովներին, մասնավորապես ֆինանսա-բյուջետային հանձնաժողովին եւ եթե ճիշտ հասկացա էներգետիկ ոլորտի մի զգալի հատվածն էլ տարածքային կառավարման այդ հանձնաժողովին, ինչով եք բացատրում դա։ Պարոն Մանուկյան, հանձնաժողովի նախագահի գործոնը չի կարելի կապել հանձնաժողովի գործունեության ոլորտների հետ։ Հանձնաժողովի նախագահը ընդհանրապես համակարգում է այդ հանձնաժողովը եւ կառուցողական մթնոլորտում փորձում է աշխատել եւ ընդդիմության եւ իշխանության ներկայացուցիչների հետ։ Ինչ վերաբերում է հանձնաժողովի ոլորտների փոփոխությանը, ես կարծում եմ դա կառավարության կառուցվածքային փոփոխության համապատասխանեցում է նաեւ տեղի ունեցել ազգային ժողովի հանձնաժողովների ոլորտների հետ, որպեսզի կարողանա համապատասխան նախարարությունը տվյալ հանձնաժողովի հետ ավելի սերտ աշխատի, որտեղ կարծում եմ բոլորիս է պարզ է, որ հարկային քաղաքականության նաև ինչ-որ հատված ընկած է ֆինանսների նախարարության տիրույթում, մեկ էլ մի հարց էլ տվեցիք, դա էներգետիկան եւ տարածքային է այստեղ կապ չունեն, իհարկե, կարծում եմ այսքանը։ Արձագանք։ Չկիսեցի ձեր կարծիքը Տիկին Մինասյան, որովհետև նույն ոլորտները, որոնք որ այսօր կառավարությունում կա, շարունակում են գործել, այսինքն նախկինում էլ էներգետիկ ոլորտը եղել է տկենի նախարարության տակ, հիմա էլ է նույնը կրկնվում, հետևաբար այդ ոլորտները, որ դուք տեղաբաշխել եք, հարցին դուք չպատասխանեցիք։ Պարոն Մանուկյան, պատասխանեցի։ Ընկալելի է, թե դուք ինչպես եք հասկանում եք, այդ շատ դժվար է բացատրել ձեզ ինչ-որ բան, որովհետև ասում եմ, եթե նախկինում նախարարության ենթակայության տակ եղել են ոլորտներ, փորձել ենք համապատասխանեցնենք ազգային ժողովի հանձնաժողովների հետ, կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին։